Գյումրի համայնքի ավականու կանոնակարգի 116-րդ կետի առաջարկում է Գյումրի համայնքի ավականու անդամներին համայնքի նորընտիր ղեկավարին հանձնել Գյումրի համայնքի խորհրդանիշեր հանդիսացող լանջաշղթան և բանալին։ Տեսնում եք ինչ զինանշան են պատրաստել տվել, հեղինակը հատուկ ես եմ այս զինանշանի, ուզում եք ասեմ, թե ինչ է նշանակում իրանից, լավ, ոչինչ, մնա իմ խոսքս ասեմ, հետո կասեմ, սիրելի ներկաներ, հարգարժան թեմի առաջնորդ, պատգամավորներ, Ռուսաստանը ներկայացնող 102 բազայից և կոնսուլն է այստեղ, տավարիշ կոնսուլ, господин կոնսուլ, я по-коммунистически говорил, տավարիշ, մի խոսքով բոլոր ներկաներ, ես հայերեն եմ ասում, ուրեմն մի քանի բան եմ ուզում այսպես ասել, հետո որոշակի ընդհանրապես իմ ելույթները, իմ խոսքը ես չեմ գրում, ես իմ մտքով Աստված ինձ թելադրում է, ես ասում եմ, բայց մի քանի բան այստեղից ուզում եմ ընթերցել, մինչև սրան, ընթերցելը մի քանի բան ուզում եմ ասել։ Այո, շատ ծանր աշխատանք է սա։ Եթե մարդկային խելքով մտածում ես, ես ասել եմ, նորից ուզում եմ կրկնվել։ Ուրեմն այս հասակի մարդը իրավունք չուներ, գար նորից մտներ այս հսկայական ծանր լծի տակ 13 տարի աշխատելուց հետո։ 13 տարի աշխատել և այդ զրկանքները հանուն քաղաքի, որ իմ նկատմամբ ու մեր տղաների նկատմամբ, որ արեցին ճանապարհին թափվան ավազակները և այդ մահափորձը կազմակերպեցին և ամոթ այսօրվա և նախկին ղեկավարությանը, որ մինչև այսօր այդ գործը բացահայտված չէ։ Եվ այդ հզոր տղեկը, որ այստեղ իրենց թոռները, երեխաները նստած են ու շատ իրենց են լսում, այդպես դարձան քաղաքի ու հայրենիքի ճշմարտության ուրեմն զո։ Եվ այս ամեն ինչի նկատի ունենալով, այսքան գործեր, ուրեմն իրանցից դուրս ասեմ, ուրեմն այդպես ներկայացնելով, որ իմ ձայնս փակ են բան, ես նորից առաջադրել եմ իմ թեկնածությունս։ Դա նշանակում է, որ ես ինչքան եմ սիրում իմ հայրենիքը ու իմ քաղաքը։ Գիտակցաբար մտել եմ այս ծանր լծի տակ։ Հավանական է սա եզան լուծն է, եթե աշխատում է մարդը։ Եվ այս ծանր պայմաններում քաղաքի համար առաջի խնդիրներից մի քանիսը ուզում եմ ասել, ուրեմն դա աշխատատեղերի ստեղծումն է, որ կաղում է ամբողջ Հայաստանում և նամանավանդ Գյումրի քաղաքում։ 37 տարի մենք լսում ենք մի խոսք, որ ամենաանապահով խավը ապրում է Գյումրի քաղաքում Շիրակի դաշտավայրում։ 37 տարի։ Եվ ցավոք սրտի պետական լուրջ մոտեցում աշխատատեղերի ստեղծման, մարդկանց կյանքը բարելավելու ես չտեսա ուրեմն գործող իշխանության թեկնածուի ծրագրերի մեջ։ Ես տեսա մի բան, բակերը կբարեկարգենք, ասֆալտ կանենք։ Իսկ այն ժամանակ իրենց ղեկավարն ասում էր, թե ասֆալտը շատ ատկատ կա ասֆալտի մեջ, դրա մարեք ասֆալտ անում։ Այսօր ամենաշատ ասֆալտը իրենք են անում ու ասֆալտի վրա են ասֆալտ անում, ամենասարսափելին դա է։ Ես հատուկ ուշադրությամբ ուշով հետևում եմ։ Լավ, չեմ ուզում ես հիմա դրան շատ անդրադառնալ, բայց ինչ եմ ուզում ասել։ Համար առաջինը Գյումրիին պետք է աշխատատեղ, որը ցավոք սրտի 12 միլիարդ դոլար վերցրել են, բայց 12 աշխատատեղ չեն ստեղծել դրսից։ Երկրորդը դա բնակարաններն է, որ ասենք պատկերացրեք 37 տարի մարդիկ մնացել են այդ տնակների մեջ։
Ցավում եմ, որ այն ժամանակ, երբ որ Խորհրդային Միությունը կառուցում էր բնակարանները 58 թաղամասում եւ այդ ամեն տեղը, ՀՀՇ-ի պարագլուխներն ասում էին, թե մենք մեր ձեռքով մեր տունը պիտի կառուցենք, եւ եկան այստեղ ռուսներին այստեղից դուրս հանեցին, եւ մեր ձեռքով մեր տունը կառուցելը տևեց 37 տարի։ Ուրեմն այն ժամանակվա ռուսների թողած այդ շին մատերիալով եւ ամեն ինչով կարելի էր երկու Հայաստան կառուցել եւ այդ եկած օգնություններով։ Չեմ ասում, որ գործարանները համալրվել էին 21-րդ դարի ամենաժամանակակից մեր կենասարկավորումներով եւ ցավոք սրտի պետության աչքի առջև, ինչ որ մի հատ տնորեն, սուտ տնորեն, Քավության նոխազը այդ ժամանակվանից մինչև հիմա սուտ տնորենների անունն են տալիս մեկի քաղաքապետերի, որովհետև ուրեմն Քավության նոխազը իրենք են հանդիսանում։ Ուրեմն ամբողջությամբ վաճառեցին Թուրքիա, Պարսկաստան եւ դրսում վաճառվեցին։ Ոչ մի մեկենասարկավորում չմնաց, գործարանները անդերուտուս մնացել է, պատկերացրեք հսկայական Գուլբան Ասկեղենի գործարանը, որ պահում էր ամբողջ համամիութենական նշանակություն ունեցող գործարանները, այսօր ինչ որ մի հոգի ասենք սեփականաշնորհել է, պետությունը չի կանչում, ասում թե գիտեք ինչ կա, ես ինչով օգտակար լինեմ, ինչ վարկեր տրամադրեմ ձեզ, որպեսզի կարողանաք աշխատատեղեր ստեղծել։ Մոսկվայից ու դրսից մարդիկ եկել են այստեղ գործարան են բացել, հենց այդ գործարանի մեջ տարածքները վերցրել են, ուրեմն արտադրանք են աշխատատեղ են ստեղծել, բայց պետությունը չի կանչում, չի զգաստացնում մարդկանց։ Չի կանչում, չի օգնում, որովհետև բանկային մի համակարգ կա։ Բանկային, որ ասենք դա կործանման, որ երկիրը, որ բանկերը 18-ից 25%-ով վարկեր են տրամադրում, ուրեմն գիտեցեք, դա երկիրը տանում է կործանման։ 0,25% գումարները վերցնում են, իրանց ընտանիքների մեջ բաժանել են, բանկեր են ստեղծել, բոլորի ժողովրդի վրա 18-ից 25%-ով վարկերը տրամադրում են։ Հիմա էլ ուզում են սահմանը բացել Թուրքիայի։ Թուրքիայի սահմանը, որ բացեցին, Թուրքիայում վարկերը 2-ից 4% է։ Բացի դրանից գործարարներին տալիս են 1% կամ ընդհանրապես տոկոսներ չեն վերցնում։ Եվ հիմա այդ գործարարները 2%-ով վարկերը վերցրած 25%-ով Հայաստանի գործարարները։ Դուք պատկերացնում եք ինչ որ կա փակվելու է։ Հետ պետությունը մոդիկ չի գալիս, իրանց համար այդ հարցերը նշանակություն չունի, ընկել են սդից, հադիկ, ջիպ, չգիտեմ կատլետ հետ ենք վերադարձնելու, այդ սկզբունքին արդեն հասկանալի է ամեն ինչը։ Հետո գիտեք ինչ կա, մի բան էլ ասեմ, էլ չեմ ուզում ես այդտեղ շատ խորանալ, քանի որ հիմա ուրիշ ձևի ընկալվի, բայց ինչ ձևի ուզում է թող ընկալվի, բայց մի բան ուզում եմ ասել։ Այո, այն ժամանակ, որ եկա քաղաքապետարանի 99 թվականին եւ ժողովրդի մեջ մեծ անդունդ էր գոյացած։ Ես կարողացա այդ անդունդը փոխել եւ դարձնել, որ ժողովուրդն ասում էր, գնանք հերանցս տուն։ Քաղաքապետարանը դառավ ժողովրդի հերանց տունը։ Եվ ցավում եմ, որ իմ 13 տարիներից հետո, որ քաղաքապետարանի կողքից անցնում էին, անեծքով էին անցնում մարդիկ։ Ամբողջ գործարար մարդիկ դատարաններում են լցված։ Հողհատկացումներ չի արվում, ավարտական ակտեր չի տրվում։ Իմ ժամանակահատվածից մարդիկ բնակելիներ են կառուցել, կենցաղ սպասարկման օբյեկտներ են կառուցել, ավարտական ակտ չեն տվել։ Մարդիկ մտել են դատարան, 50 միլիոն քաղաքապետարանին տուգանք են դրել։ 50 միլիոն դրամ, հստակ ազգանունը կասեմ, եթե պետք է լինի։ Ուրեմն պատկերացրեք, ինչի չեն տալիս ավարտական ակտերը մարդկանց։ Ինչի հողհատկացումները կառչել են մարդկանց մի սանտիմետր աճ է, 10 սանտիմետր ձախ է։ Յուրաքանչյուր քաղաքապետի գնահատականը փոքր եւ միջին բիզնեսի խտանումն է։ Եթե ուզում եք որևիցե մեկին գնահատական տալ, տեսեք իր օրոք, ինչքան կենցաղ սպասարկման օբյեկտներ է կառուցվել եւ բնակելիներ է կառուցվել։ Երկրաշարժից հետո 90%-ով քաղաքի շենքշինությունները ավերվել են։ Ինձ այսօր մեղադրում են, թե ինչի համար է տարածք տվել, որ մարդիկ իրանց համար բնակարան են կառուցել։ Ինձանից առաջ Միքայել Վարդանյանի Օղոր Միրագերեզմանին իր տված հողհատկացումները ընդդուպ կամ Համբարձումյան կառներին նորից ինձ են մեղադրում։ Բալասանյան Սամվելի ժամանակահատվածի հողհատկացումները դատախազությունը ինձ է մեղադրում։ Քաղաքական պատվերը սարսափելի երևում է, բայց ես այս ամեն ինչը տեսնելով ես եկել եմ, ստանձնել եմ ու պետք է գնամ առաջ, որովհետև իմ Տերս Աստված է։ Որովհետև ես իրոք հավատում եմ եւ գիտեմ, թե ուր եմ եկել, ինչի համար եմ արել ու ոնց եմ արել։ Լավ։ Մի քանի բան ուղղակի այսպես շատ չխորանամ։
Կարևոր է բարոյական մթնոլորտը հետ են վերելու։ Տուրիզմի զարգացման հարցերը միանշանակ հատուկ բաժինով, չգիտեմ, ես բաժինը ստեղծե, մնացել է այդ բաժինը թե ոչ։ Հատուկ զբաղվելու ենք տուրիզմի հետ կապված, որը շատ կարևոր է։ Քաղաքում այսօր դպրոցական տուրիզմն է զարգա, որ ասում են տուրիստական քաղաք է դարձել, ոչ։ Ես այնքան այն ժամանակ տեսել եք ազգային ժողովում եւ մնացած ամբողջությամբ պայքարել եմ իրենց դեմ, որ տուրիստները, որ գալիս են Երևան, Էջմիածին, Սևան, Գառնի, Գեղարդ, այն ժամանակ գնում էին Արցախ ու հետ էին գալիս։ Ուրեմն Գյումրին ընդհանրապես հանված էր տուրիստական այդ ցուցակներից։ Պատկերացրեք 1700 հուշարձան, որը բաց երկնքի տակ ամբողջ Հայաստանում, ուրեմն 1700 հուշարձան չկա, չեմ ասում եկեղեցիների մասին, շենք շինությունների մասին եմ ասում, բաց երկնքի տակ։ Մի դրամ ներդրում չի արվել հուշարձանների պահպանության հետ կապված Գյումրի քաղաքում, մի դրամ։ Ես կարողացել եմ տալ մարդկանց, մարդիկ այսօր որ ինչ որ տեսնում եք վերականգնված անատներին ենք տվել, որից մեկն էլ մենք ենք վերցրել ու կառուցում ենք դրա համար մեղադրանք են առաջադրել, զարմանալի է ինչը խոսում է Ստադախազը այն օրը խոսում, երեք խոսում էր։ Ես զարմանում եմ, որ չգիտի, որ մենք իրավունք ունենք այդ գույքը վաճառելու։ Հատուկ ցանկ կա, այդ ցանկը գրված է, որ այդ ցանկի միջի գտնվողները չի կարելի վաճառել։ Բայց այդ ցանկի մեջ ինչ որ մենք տվել ենք ոչ մի նմանատիպ շինություն չկա, այսինքն եւս քաղաքական պատվեր։ Մի խոսքով Սողոմոնի Մաստոնն ասում է. Տեր Աստված, տուր ինձ քո գահակից իմացությունից, որ կարողանամ աշտար մարդուն աշտարի տեղ դնել, վադին վադաբանել։ Այո, միայն Աստծո գահակից իմացությունից պետք է լինի իշխանին, թագավորին եւ մնացածին, որովհետեւ կարողանա ինքը ղեկավարել։ Լավ իմացեք, շատ դժվար է դա, բայց եթե Աստված օգնում է, գիտեցեք, որ անհնարինը հնարավոր է դառնում։ Ուրեմն Բերձոր եկեղեցում, Լաչինում կա Սուրբ Հարություն եկեղեցի, որտեղ պատին գրված է. Թաղեցյալ լինիմ, բայց ոչ խոնարհիմ։ Արժանապատվությունը ոտնահարելով մեզ խաղաղություն պետք չի։ Սրանք որ այսպես գիշերցել եք խաղաղություն։ Ով չի ուզում խաղաղություն։ Բայց այս ձևի խաղաղություն ես երբեք իմ տեսակը չի ուզում։ Եվ ես գիտեմ, որ մենք բոլորս, մեր նախնիները, մեր պապերը գլուխը կախելով, թուրքին վիլայետ դառնալով մենք այդպեսի խաղաղություն երբեք չենք ուզում։ Ես չեմ պատկերացնում, որ հայոց ազգի մեջ 10% կամ 15% նմանատիպ մարդիկ լինեն։ Այո, կան, որ այրոնը թուրքից է սերված, մոնղոլից, պարսիկից, կան այդպիսիները։ Եվ ես մի անգամ, մի երկու անգամ ասել եմ, երբ որ Էջմիածինում պատարակ էր մատուցվում, ուրեմն պարսիկ թագավորը Թեշաբանը մեծամեծներից մեկը մտնում է ու դատարում է պատարակը, ասում է ցեզանից եթե որևիցե մեկը դառնա պարսկական կրոնին, ես իրեն Պարսկաստանում մոկպետ կնշանակեմ։ Եվ 3 սկուտեղով այդ բրիլյանտներն ու ոսկիները ներս են բերում, ասում է սա էլ նրան նվեր կտա։ Պատարակամատույց վարդապետը կայտակավում եւ ասում է թե ես կդառնամ ձեր հավատքին։ Լռեց պատարակը, կաթողիկոսը այսպես հուզված, ասեց 3 օր ժամանակ տվեք, ես ասեմ կայտակողության պատճառը երիտասարդի։ Այս շահն ասում է գալիս եմ 3-րդ օրը։ Կաթողիկոսը դարավ հոգևորականներին ասեց բոլորդ պասություն պահեք, 3 օր անսվաղ եւ խնդրեք Տիրոջը, որ ցույց տա կայտակողության պատճառը վարդապետի։ Եվ 3-րդ օրը 30-40 հոգևորականներ նույն տեսիլքն են տեսնում եւ նույնը տեսնում է կաթողիկոսը։ Բոլորը գալիս են կաթողիկոսի վեհարանի մոտ եւ ասում են վեհապար, տեսիլք ենք տեսել, վեհապար։ Ասում է ինչ է։ Ասում է գերեզմանը բացվավ, վարդապետի մայրը ելավ ու ասեց. Վեհապար, փախի ժամանակ մի պարսիկ զինվոր ինձ բռնաբարեց, նրա հայրը պարսիկ է։ Այո, եթե այսօր որևիցե մեկը ուզենա, որ Հայաստանը դառնա թուրքական վիլայետ, եթե որևիցե մեկը ուզենա, որ հայոց ցեղասպանությունը երկրորդական պլանների մեջ լինի, եթե որևիցե մեկը ուզենա, որ Արարատ սարը Նոյ Նահապետի, որ Նոյը Նախիջևանից Նախիջևանի գավառը, եթե ուզենան հանել, այո, դրանք այրունը պետք է ստուգվի անպայման։ Նա հայ տղա չի կարա լինի։ Մարդիկ կան ծնվել են տանջանքի համար, մարդիկ կան ծնվել են տանջելու համար, մարդիկ կան ծնվել են
տանջվածներին օգնելու համար։ Դրանցից մեկը ես եմ։ Հովհաննես Թումանյանի խոսքերն եմ ասում։ Երջանիկ է այն ազգը, որի առաջնորդները բարեպաշտ են, իշխանները հայրենասեր, քահանաները իմաստուն, դադավորները արտար, ցավոք սրտի, ուսուցիչները առաքինի, ծերերը խրատատու, երիտասարդները ջանասեր, խրատի թանգարան։ Ինձ ասում են, թե ավականիները ոտք կպահեն, պետությունը ամբողջությամբ ԿՊ-ի ձեռքում է, ոնց ես աշխատելու, ինչ պետք է անես, ես երբ որ եկա այս ուկյաց այստեղ նստած է, մի ավականի չունեի այն ժամանակ, բոլորը իրանց ավականիներն էին, պայմանավորվում էին, գալիս էին, սիրուն ավականիները խելացի, տեսնում էին ճշմարտությունը, գնում էին ու փառք Աստծո 13 տարի աշխատեցինք։ Ինչ եմ ուզում ասել։ Եթե ոչ Տեր շինե ըստունն, ինանիր վաստակին շինող նորա։ Եթե ոչ Տեր պահե ըս քաղաքն, ընտունայն տկնին պահաբանք նորա։ Աստվածաշնչյան խոսքերն է։ Խոտան են այն հոգիք, որ ընդրվին արձատով։ Խոտան են այն հոգիք, որ ընդրվին արձատով։ Ուրեմն, դա 2006 թվականից բոլորի դաշքի առջև եղել։ Երբեք մեկը չի կարող ասել, ես փող եմ տվել ու ընդրվել եմ։ Մի հատ մարդ չկա այս հայոց ազգի մեջ։ Բայց մենք տեսանք, թե ինչ է տեղի ունեցել։ Գոնե գլխները կախեն, ցեն չանեն, ամոթով մնան։ Բոլորս գիտենք, թե ոնց է եղել, ինչ է եղել, բոլորը նայեցին լրատվականից բռնած ամեն մարդ գիտե, թե ինչ ծավի են այդ ձայները կորզել։ Եվ ես շատ չեմ ուզում խորանալ, բոլորդ լավ գիտեք, թե դրսից, ես ճիշտ ասած, գիտեի, որ պետք է 4000 կեղծիկ անեն, դրսից բերած այդ շենքերը որ կան, բայց շենքերը չկան, տեղերն էլ գիտենք այդ շենքերի։ Ես մտածել էի, որ 72 դրական տեղամաս կա եւ ամենտեղ 50 հոգի պետք է ընդրեին, դրսից եկածները։ Ախրքյանագի լեզուն են խոսում, Երևանի լեզուն են խոսում, ընդཐུպ Սլաբոդկա թաղամասը մենք անգիր տունարտուր կինեն, մարդիկ են եկեք, սենք ով են այս մարդիկ։ Խոսեցնում ենք, փախտում ենք, չեն խոսում, լեզվից ուզում ենք հասկանալ։ Մի խոսքով իրանք դարձրեցին մոտարապես ամեն տեղամասը 100 հոգի եւ դրա համար 8200 հոգի դրսից եկածներն են քվեարկել։ Չեմ ասում մնացած գումարները ընդամենը 2000-2500 ցայնի մասին է խոսքը։ Այստեղ իրանք ցայները լրվեն ցենչանեն։ Հագարակությունը եւ թշնամությունը կորզանում է երկիրը։ Տեսեք մենք Սրբազանի հետ ոնց այսպես գրգա խառնվեցինք։ Իրոք ճիշտ է ասում, մենք տարբեր հայացքների ենք, բայց համարձակ ենք։ Բայց հանուն քաղաքի, հանուն հայրենիքի, հանուն մեր եկեղեցու, հանուն մեր հավատքի, ես գիտեմ, որ մենք կարող ենք մեկս մյուսից ցերկը համբյուրել, հավատացեք։ Ինչքան էլ լրագրողները ուզենան, այսպես ուզենան կրվցնել բան, սեփ խրել, չգիտեմ, ինչ անել, բայց չի լինի դա, որովհետև մեր նպատակը ինչ է, քաղաքը կառուցել, շենացնել, մարդիկ մեզ են սպասում։ Այ հենց դրա համար պետք է անպայման միասնություն լինի, եթե հանգարց ոտ պայելոցի եղավ, անպայման ժողովրդին կտեղեկացնենք, ժողովուրդը տեղյակ կլինի, ինչքան էլ ոտ պայեք, չեմ ցանկանում, ով հետևիցս ընկել է, պրոբլեմ է ունեցել տիրոջով, հավատացեք ինձի, այնքան բաներ կա չեմ ուզում ասել, ես մեղքում եմ, հավատացեք մեղքում եմ, դուք չեք պատկերացնում, թե ինչ կարևոր բան է, մի րոպե չեմ կասկածում, այս ասեղի քթի չափ չեմ կասկածում, որ կա հարություն, որ կա Աստված, հիշեք սա, եւ այս ամեն ինչ որ հիմա եղել է, որ ես այստեղ նստել եմ, սա մարդկային խելքի բան չէ, սա միայն Աստված է արել։ Սա մարդու բանով չէ, քաղաքական այդ պալիտոլոգները բաներ ինչ որ ասում են, խոսում են, սա միայն Աստված է արել, հիշեք, հավատացեք։ Բաներ եկա չեմ կարող ասել, որովհետև կագնած են իմանց, պես խոսքս կդարձնեն, այսպես մինուսավո ինպես կխառնեն, դրա համար չեմ ասի, հետո կասեմ։ Քաղաքացիական հասարակություն կառուցելու լավագույն մոտեցումը տվել է հայոց 64-րդ կաթողիկոսներ Սես շնորհալին։ 132 կաթողիկոսներից 12-ն է սրբոց դասին դասվում։
Կներեք սրբազան, որ հավատքից եմ խոսում, որովհետև Գրիգոր Տատևացին Հովան Որոտնեցու մոտ 25 տարի չխոսեց, որովհետև Հովան Որոտնեցին իր ուսուցիչն էր, բայց իմ ուսուցիչը ուտանն էր, ողորմ իր գերեզմանի հավատքից։ Ես ուղղակի բան եմ զգում, էլի մի քիչ սիրուն չէ, որ ինքը պետք է ասի, ես եմ խոսում, էլի դրա համար ես ներողություն խնդրեցի իրենից։ Ուրեմն քաղաքացիական հասարակություն ձևավորելու համար առաջի խոսքը ասել է Ներսես Շնորհալին 1116-1114 թվականներին։ Ուրեմն գլխավորում միասնություն, երկրորդ այնում ազատություն եւ սեր ամեն ինչում, այս սկզբունքը պետք է որտեղեն յուրաքանչյուր քաղաքացիական հասարակություն ձևավորող զբաղվող մարդիկ։ Ավերիգի Սահակյանից մի մեջ վերում եմ ուզում անել, որ ասում է թե ես ձեզ ասում եմ գկա ոգուսով եւ դուք կքաղցեք ճոխ սեղանի մոտ կընկնեք մուրալու հարպած որկորով հրեղեն խոսքի վեհ խոսքի կարոտ։ Այո, այսօր ճիշտ խոսքի, ճիշտ ապրելակերպի կարոտ ենք, ճիշտ մարդու կարոտ ենք, ճիշտ խոսքի այն գաղափարական խորքային ազգային խոսքի կարոտ ենք մնացել։ Այո, դպրոցներ անելու շատ բան ունեն եւ ցավում են, որ դպրոցներից հանեցին քրիստոնեական հայոց պատմությունը եւ ինչ են բերել դպրոցում, չեմ ուզում այսքանի մոտ խոսել։ Պատկերացրեք, ազգայինը հանում են, հոգեվորը հանում են։ Զարմանալի, ինչու համար։ Եվ դրանց գրքերը տեսնում ես, եթե դրանց գիրքը կարդաս, դու ես կարդացել եմ, ես չգիտեմ, մազերս բիզբիզ է կանգնել։ Այո։ Եվ մի բան ասեմ, որ ասում է, ով ադում է բարեպաշտին և սիրում է ամբարիշտին, միևնույն չարիքն է գործում։ Գիտեք, այսօր այն մարդիկ, ովքեր պաշտոնի համար, որ իրենց ինչ-որ մի թուլափայ պետք է գցեն, գովերգում են Դավաճանին, կանգնում են այնպիսի մարդկանց կողքին ու ճշմարտությունը չեն տեսնում։ Յանի իրանք հեչպանի խաբար չեն, իրանք տեղյակ չեն, սիրուն կոստյումը, գալստուկը Ժիրինովսկին, որ ասում էր ողոր մի քեզի հասկանալի է։ Մենք իրար նմանություն ունենք Ժիրինովսկու հետ, ասեմ ձեզ, իրանի ուրեցեք, հա։ Մեր բնավորությունները իրար նման են, հա։ Ողորմի իրան։ Ուրեմն սրանք յանի չեն տեսնում, բայց գիտեցեք, որ ամոթ է, դուք այդ ամեն ինչը լավ տեսնում եք, ջահել, ոնց եք գնացել այդպիսի մարդկանց հետևից ու այնպես է ազատ, մեկը կյանքում այս քաղաքում ընդհանրապես ոչ ճանաչել ենք, ոչ դրել ենք, ոչ վերցրել ենք, հələ պատկերացրեք, քաղաք կառուցողին սարքել են, մեկ ինձ ինպես բաներ են ասում, ընենց են խոսում, ես գսեմ եմ ես լավ մարդ եմ, վատ բան չեմ ել, սրանք ինչ են գրողի պես ենք հետևես, գրող նկնի ձեր հետևից, մեկ մամս քսեր ողորմազի, ողորմի քեզի մամը Եվ ուզում եմ Աստվածաշնչից բերել ևս մի կարևոր պատվեր, այդպես ասեմ։ Եթե իմ պատվիրանները պահեք, դուք հալածական կանեք ձեր թշնամիներին։ Նրանք սպանված կգնեն ձեր առաջ։ Ձեր 5 հոգին հալածական կանի 100 հոգու, իսկ ձեր 100-ը բյուրավորների։ Ձեր թշնամիները սրի հարվածներից կգնեն ձեր առջև։ Ինչքան մենք Աստծուց հեռացանք, այնքան Հայաստանը բզգտվեց ու տրվեց թշնամուն։ Մենք երբ ապավինել ենք Աստծուն, երբ պահել ենք Աստծո պատվիրանները, երբ աղոթքին, ճշմարտությանը սատարել ենք ինչ որ տրված է պատվիրանների մեջ պահել ենք, հիշեք, մենք ունեցել ենք հաղթանակ։ Հիմա էլ ուշ չէ։ Հավատացեք, երբ հեռացել ենք Աստծուց, երբ հեռացել ենք եկեղեցուց, երբ բողոքականները լցվել են Հայաստան, երբ մամոնայի համար ծախել ենք մեր այն հավատքը, որ բարձենում ենք, մեկ ասում ենք առաջի քրիստոնյա պետությունն ենք, այո, բարձենալու տեղ ունենք, որովհետև դրախտը գտնվում է Հայաստանում։ Դրախտը Աստված մեր ձեռքից առավ եւ տվեց Թուրքին, դա բինգոլն է, որ մեր դիմաց է։
Պինգյոլը, որ Ավետիք Իսահակյանի երկել որ կա, Պինգյոլը գտնվում է հենց դրախտը գտնվում է Պինգյոլում։ Նոյի տաբանը կանգնեց Արարատ լեռի կադարին եւ ասում է Ադամը իր մեղքերը քավում էր հայերեն, Նոյը խոսում էր հայոց լեզուն։ Նոյի գերեզմանը գտնվում է Նախիջևանում, Նախիջևան նշանակում է Նախիջևանել, այսինքն առաջինը Նոյը իջավ Նախիջևանի տարածքը եւ կոչվեց Նախիջևան։ Ամբողջ մարդկությունը հայոց ազգից է առաջացել։ Լավ իմացեք, ուրեմն բավարները, գերմանացիները, իրենց նախահայրերը բավարներն են, ասում են, որ մեր նախնիները իրանց այդպես բանը, իրանք են ասում, մենք չենք ասում, որ մեր նախնիները եկել են Արարատ լեռի հատվածից, մեր նախնիները հայեր են, անգլիացիները եւս ասում են, որ մեր նախնիներն եկել են ուրեմն Հայաստանից Արարատ լեռից։ Իսպանացիների բասկերը նույնությամբ, այսինքն մենք բարձենալու տեղ ունենք, բայց մենք մեր պատմությունը չգիտենք։ Հայաստանի ղեկավարները ասում են, թե այս գրաված տարածքները մենք օկուպացիա ենք արել։ Ինչ օկուպացիա, երբ որ 100 տարվա պետության մասին է խոսքը։ Հայոց բնորանն է։ Ինչքան պեղեց ամբողջ գերեզմանները հայկական են, ինչքան պեղեց հանգարց դենկա անես, կտեսնեք, որ բոլորը հայեր են։ Եթե ասում են աղվանական գերեզմանները, մեր պապերը այս եկեղեցիները աղվաններն են, ուրեմն ստեղծել մեր պապերը աղվաններ են։ Բայց այդ պապերը, որ աղվաններ են, աղվանական եկեղեցիներ են, չեք քանդում, այ բարբարոս ազգ, այսինքն ձեր պապերի եկեղեցիներն եք քանդում, եթե ձեր պապերը աղվաններն են։ Այսինքն պատկերացրեք հայոց ղեկավարները չեն կարող պատմություն չգիտեն, որ կանգնեն դրանց ասեն, ինչ օկուպացված տարածքների մասին է խոսքը, երբ որ Հայաստանի բնորանն է, երբ որ հայոց երկիրն է, միացավ տվեք չի գալու։ Եվ վերջացնելով իմ խոսքը, ուզում եմ ասել, իմ ընդդիմությանը եւ Հայաստանի Հանրապետության ընդդիմադիրներին Գրիգոր Տատևացին ասում է. Շատ կարևոր է ընդդիմությունը, եթե ուզում եք երկիրը զարգանա, անպայման պետք է այդ երկրում լինի ընդդիմություն։ Եվ օրինակ է բերում, ասում է, ծառին ընդդիմությունը քամին է։ Ինչի համար է քամին ծառին, որպեսզի ծառը ուժեղացնի իր արմատները։ Հիմա եթե առողջ ընդդիմություն է, ես կողմնակից եմ, բայց եթե պետք է Լևոն Իշտոյանի ֆինդերն անեն, ես էլ ոչ ջարտող եմ, ես էլ հսկատ եմ տանում։ Հետո մի բան էլ ասեմ, ուրեմն իմ պապերս 1700 թվականից էստեղ են։ Մենք Հարսից ենք եկել, բայց ես ինչ գյումրեցի լեննականցի եմ դասում։ Նիկոլայ առաջինի օրոք, Նիկոլայ երկրորդի օրոք, Այրոն Արբու Ալեքսանդրի չգիտեմ մյուսի բոլորի օրոք, մենք մեր ազգանունը լիդերների շարքում է եղել։ Մենք պետությունով, մենք պաշտոնով, ինչ որ որևիցե մեկով անուն չենք ձեռք բերել։ Մեր արունը այդպիսին է, մեր կատը այդպիսին է։ Օրեր կան, բառներ կան, ամեն ինչ չափի մեջ, ամեն ինչ հարկանքի մեջ, ամեն ինչ ճշմարտության մեջ իրար տեսնելու ենք, բոլորս իրար տեսնելու ենք, սրանք էլ կգնան, ես էլ կգնամ, դուք էլ կգնաք, բայց կմնա մի բան, գործն է անմա, լավ իմացեք, որ հիշվում է տարեդար։ Շնորհակալություն։ Ապրես, հայրենիքը